Արևմտյան Հայաստանի պետական հեռուստական ջրի հերթական թողարկումն է Փարեվցիզի։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության խոստնակին ելույթը։ Քանի դեռ փակվին մեջ հայկերի ներգան դպավորություն չկա, որ հակամարտությունը շրջված է Եվրախորհրդանի պատգամավոր։ Միրին պատգամը հայ ազգին Աշոտ Հարությունյան, շվեյցարացի պատգամավոր Էրիխ վոն Տոբել և 15 այլ պատգամավորներ արցախայերու հարցով հայցադիմում ղրկած են շվեյցարիու կառավարությանը։ Վանի Ադամակեր շրջանի փարցադի գոտիները զարդարված են այս տարվա առաջին ցյունով։ Մեր ամոթարի լռության պատճառով հնարավոր դարձավ Արցախի էթնիկ զտումը Եվրախորհրդանի պատգամավոր։ Աջակցինք Արևմտյան Հայաստանի պետական հեռուստակայանը։ 21 սեպտեմբեր Արևմտյան Հայաստանի Հանրապետության խոսնակ Արմեն Հուսահակյան հանդես եկավ ելույթով, որտեղ անդարձավ 15 սեպտեմբեր գայացած Անահիտի ցույցի նվիրված գիտաժողովը։ Գիտաժողովին ընթացքի շարժան ելույթներով հանդես են եկած Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Լիդիա Մարկոսյան, Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային խորհրդի նախագահ Արմեն Ակաբրամյան, Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Նելի Հարությունյան և Քուր Միր Հայգազունին։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Լիդիա Մարգոսյանը ելույթի մեջ շեշտեց, որ Անահիտի ցույցի նվիրված գիտաժողովը ոչ միայն գիտական կարևոր միջոցառում է, այլև հարթակ միջազգային հանրությանը հայկական մշակույթի ժառանգության մասին երազեկելու համար։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային խորհրդի նախագահ Արմեն Ակաբրահամյան ելույթներով փաստման առողջության ադեն կարևորեց Արևմտյան Հայաստանի պատմական և մշակութային ժառանգության պահպանման հարցը։ Հոդվածի շարունակությունը կնկարտարվեց Միաթիվին Գայքը։ Արևելյան Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղ համաձայնագիրը անհրաժեշտ է երկու երկրներու համար և հարավային Կովկասին մեջ կայունության գլխավոր խոչընդոտն է, նշած է Եվրախորհրդանի Լիտվացի պատգամավոր Պիատրաս Աուստրավիչյուսը, հանդառնալով Ադրբեջանի Հայաստանի սահմանադրությունը փոխելու պահանջին։ Անընդգծած է, որ խաղաղությունը պետք է իրականը լայ և մարդիկ ապրեն այդ համաձայնագիրով։ Անդառնալով հայ ռազմակերպները, պատգամավորն նշած է, որ անոնք պետք է հնարավորինս արագ ազատ արձակվեն, իսկ քերիներու փոխանակումը պետք է լա խաղաղության համաձայնագիրին մաս։ Ինչ կվերաբերի արցախայության հայերենիք վերադառնալու իրավունքին, Աուստրավիչուսն նշած է, որ միջազգային պաշտպանության ներքո իրենց հայերենիք վերադառնալու արցախայության իրավունքը բանակցային դիրքորոշում չէ, այլ մանդատ հիմնված մարդու իրավունքներու և միջազգային իրավունքին հիմնարար սկզբունքներու վրա։ Եթե քուտ շնամիտ հանդգնեմ մտքով, իսկ անսկսնիլ որևէ չար խորուրդ քուտ տանդ ու զարմիտ հանդեպ, նախահարսակ եղեր և ճնջիր անոր դող մշարավի գարմատեն և ճախճախիրի սպար անոր դունը մինչև հիմքը և հադակը։ Ավերուն ու բադիժը պետք է լան վճռական և անխնատ շնամի ինդունը պետք է ոչնչացնել մինչև հիմքը անոր գոյությունը վերացնել ամբողջությամբ, որպիսի այն երբեք չկարողանա վերագենթարանալ և նորեն սպառնալիք դառնալ քույր և քույր ժողովրդիդ համար։ Միրին պատգամը հայ ազգը կոչ կնե լալանվախ, ամուր և անհողտող պահպանելով դուրն ու հողը ցանկացած չարիք են, որը կրնա սպառնալ հայոց խաղաղ և ավանդանք ապագային։ Աշոտ Հարությունյան։ Շվեյցարիայի ազգային խորհրդանի հայանպաստ պատգամավոր Էրիխ վոն Տոբել եւս 15 այլ պատգամավորներու ստորակությամբ գրավոր հարցադիմում է ուղղված շվեյցարիայի գործադիր իշխանության արցախայերու վերադարձի եւ իրենց իրավունքներու վերականգնման վերաբերյալ։ Եկող երկու շաբթի 23 սեպտեմբեր գործադիրն արդեն խորհրդանի ամբյոնեն պետք է պատասխանի հետեւյալ հարցերուն։ Արդյոք շվեյցարիայի ջանչնա Արցախին հայերու հայրենիք վերադառնալու եւ հոն իրենց ինքնորոշման իրավունքին իրացնելու իրավունքը։ Արդյոք COP 29-ի մեջ շվեյցարական պատվիրակությունը մտադիր է բարձրացնել Արցախի էթնիկ զտումներու եւ անօրինակիչներու վերադարձին իրավունքի հարցը։ Այսօր մասնօրերը հայտնած է շվեյցարիայի պատմաբան Մանուկ Մալխասյան։ Արևմտյան Հայաստանի Վանի Ադամագիր շրջանի փարցադի գոտիները զարդարված են աստարվա առաջին ցյունով։ Թերևս նոյեմբերը չսկսված բնության հրաշքը շտապած է սպիտակով ծածկիլ Յոլմաչայր գյուղը, որն ընկած է շրջանի գենդորին 12 կիլոմետր հեռավորության վրա։ Դարածքին վրա արդեն երկու օր տեղացող առատանցրևները հանգարտ վերածվեցան փափուկ ցյունի, որը հրաշքով ծածկեց գյուղն ու անորոշ շրջակայքը։ Սակայն այս անգամ ցմերը շտաբաց էր քալուստը հայտնել և գյուղը սպիտակ ծածկույթի ներքո թիմավորեց ցուրտ եղանակին առաջին նախանշանները։ Մեկ տարի անցած Արցախի էթնիկ զտումը, որը հնարավոր դարձավ մեր ամոթարի լռության պատճառով, X-ի միկրոբլոկը քրած է Եվրախորհրդանի պատգամավոր Միրիամ Լեքսման։ Մենք չենք կռնամոռնալ այդ ողբերգությունը և պետք է շարունակենք պնդել պատասխանատվության ենթարկել մեղավորները, աջակցել զոհերը և պահպանել Արցախի մեջ հայկական մշակութային և գրոնական ժառանգությունը։ Արևմտյան Հայաստանի հեռուստակայանը հավատարիմ մնալով իր առաքելությանը, կշարունակի իր աշխատանքը նորարարական մոտեցումներով։
Մենք չենք զբաղվել ինքնագովաստով, այլ կներկայացում կարևորել Արևմտյան Հայաստանի պատմություն, ներկային և ապագային մասին, հաթարնալով նաև հայ ազգին հուզող հիմնախնդիրները։ Արևմտյան Հայաստանի հեռուստակայան արձանագրած իր կարևորագույն ձեռքբերումներին մեկը՝ թողարկելով վերստնամյա շաբաթաթերթը, որն ուղղված է մեր պատմության, մշակույթին և ինքնության պահպանմանը և հանրահռչակմանը։ Մեր հեռուստականը թափանցիկորեն կներկայացնի Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահին կառավարության ազգային ժողովի և մյուսպետական կառույցների քորտունեությունը, դարձնելով այն հասանելի և հասկանալի։ Սիրելի հայրենակիցներ, զրահակցությունը մեզի հնարավորություն կտա նոր փորձունքներ նվաճել, մեր ուժը միասնականության մեջ է, և համատեղ ճանկերով մենք կարողանանք ստեղծել համախմբված և բարգավաճող հայրենիք։ Մենք ուժեղ ենք, միասին։ Այսօրվան համար այսքանը, մացեք, բարյավ։